տրտմություն իջավ մեզ վրա, բայց իմ կարծիքով մեր եկեղեցին այս փորձությունն էլ կհաղթարի։ Ինչ զգացիք այն պահին, երբ որ վեհափառի անունը չշեշտվեց պատարագի ժամանակ։ Ասեցի, տրտմություն իջավ մեր վրա։ Պարոն Կարպետյան, ո՞նց եք պաշտպանելու եկեղեցին ձեր ձևով։ Տեսնում ենք գործընթացներ են լինում եւ ձեր ձևը չի երևում։ Մենք տեսանք, որ հայ ժողովուրդը չպաշտպանեց վարչապետի ակցիաները եկեղեցու դեմ եւ հայ ժողովուրդը կանգնեց կաթողիկոսի կողքին։ Եկեղեցու պրոցեսները դրսից, քանի որ չկարողացան իրենց ուզած հանգուցալուծմանը բերել, նրանք եկան ներքին հանգուցալուծման, գնացին ներքին հանգուցալուծման, բայց այս ամեն ինչը ցույց տվեց, որ հայ ժողովուրդը չպաշտպանեց եկեղեցու դեմ հարձակումները եւ միայն ներսից են փորձում ինչ-որ քայլեր ձեռնարկել։ Կներեք, Ձեր ձևը ո՞րն է հիմա դա Շնորհակալ եմ շատ, հա, դրված ձեր ձևով եկեղեցու պաշտպան։ Մենք մեր ձևով եկեղեցին պաշտպանելու ենք միշտ։ Երբ, ասենք, Միշտ։